Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ։ Ուրեմն ես կուզենամ խոսամ այսօր ինչ կատարվեց Ամերիկայում եւ համատություններ անեմ Հայաստանի քաղաքական դաշտի հետ եւ հասկանանք ինչ պիտի մենք հասկանանք այս ամեն ինչից։ Ինչ ենք մենք ականատես լինում հիմա ու ինչ է կատարվում Ամերիկայում։ Ուրեմն եթե չգիտեք, սկսենք սկզբից, թե ինչ պատահեց Ամերիկայում։ Նախ առաջին պետք է ասեմ, որ ես շատ բոլորդ էլ գիտեք երևի, support եմ արել Թրամփին։ Եվ նաև ասում են, այսինքն հայտնի եմ ես, որ ես support եմ արել նաև Փաշինյանին, Նիկոլ Փաշինյանին։ Այստեղ ես պետքա correction մտցնեմ, այսինքն հստակեցնեմ, որ ես միջև Փաշինյանը կանգնած եմ եղել նաև Սասնա ծռերի շարժման կողքին եւ շատ այլ ուրեմն քաղաքական երբ որ եղան տարբեր տեսակի ժողովուրդը ոտքի կանգնեց, ես նրանց հետ միշտ կանգնել եմ, որովհետեւ ես միշտ support եմ արել ժողովրդին, ժողովրդի ձայնը եւ ուրեմն սահմանադրությունը, սահմանադրությամբ ժողովրդին հասնող ազատ խոսքի իրավունքը, ազատ իր ձայնը արտահայտելու իրավունքը, ազատ ընտրություն ունենալու իրավունքը, այսինքն սահմանադրությունը։ Եվ այսօր հենց դրա մասին ես ուզում եմ խոսել, որպեսզի մենք հասկանանք, որ մենք ոչ թե պիտի անձերի, այլ ուրեմն համակարգերի եւ սահմանադրության շուրջ հավաքվենք։ Եվ այն, ինչ այսօր կատարվում է Ամերիկայում, ուղիղ հակառակ process-ն է։ Այն ինչ պիտի լինի, ինչ կար ու ինչ պիտի լինի։ Հիմա խոսենք թե սահմանադրության մասին։ Հայաստանի սահմանադրությունը դեռ փոքրիկ է, հատկապես վերջերս, երբ որ կատարվեց այդ փոփոխությունը եւ մենք անցանք նախագահական, ուրեմն սիստեմից դեպի պարլամենտական սիստեմը, մենք դեռ չգիտենք ինչպես կոորդինացվենք այս համակարգում։ Եվ մենք պիտի դրա համար կենտրոնանանք օրենքի եւ օրենքը պահելու շրջանակներում։ Ամերիկայի սահմանադրությունը, որ դեմոկրատիա է, ունի արդեն 230 տարվա պատմություն։ Եվ ինչ պատահեց այս ուրեմն 2 օր առաջ։ 2 օր առաջ Ամերիկայի ժողովուրդը խայտառակ եղավ ամբողջ աշխարհում, խայտառակ բառեզբուն իմաստով։ Եվ ինչ կատարվեց։ Երբ որ կոնգրեսը եւ սենատը միասին ուրեմն հավաքվեցին կոնգրեսում, պարլամենտում, որպեսզի հաստատեն, որ Բայդենը հաղթել է ընտրություններում։ Ուրեմն մի կողմ դնենք այն փաստը, թե որտեղ այստեղ կլինեն նաև դիբեյթներ դրա մասով, որ ինքը չի հաղթել, կեղծել է, մեկը կասի չէ, հաղթել է եւ այլ։ Այսի դիբատներ են եւ այստեղ կա ուրեմն հետաքննություն։ Եղավ հետաքննություն, տեղեր կար, որ ապացուցեին, որ ընտրակեղծարություն եղել է, տեղեր կա, որ չապացուցեցին եւ վերջին հաշվարկով եղավ, որ Բայդենը հաղթել է։ Հիմա մենք համաձայն ենք դրա հետ, թե չէ։ Սա արդեն էական չի, քանի որ Ամերիկայի հասարակություն, այսինքն համակարգը որոշեց, որ դա այդպես է։ Եվ Ամերիկայի ժողովուրդը պիտի պարզապես ուրեմն ընդունի, որ դա այդպես է։ Որպես հակառակ դեպքում լինելու է այն ինչ որ եղավ 2 օր առաջ։ Եվ հիմա ես օրինակ Թրամփի սփորտեր եմ եղել, բայց ես հիմա ահա որ ամաչում եմ այն ինչին կարեց 2 օր առաջ։ Որպես լիդեր ինքը իմ համար դառավ 0։ Հիմա ասեմ ինչու։ Երբ որ կոնգրեսը հավաքվեց, ուրեմն պարլամենտում, որպեսզի վավերացնի Բայդենի, ուրեմն որպես նախագահ, թե հետո դրանից հետո հետաքննությունը ինչ կպարզի, ինչ կփոփոխվի, դա արդեն ինստիտուցիան, կառույցները իրանք արդեն կորոշեն։ Թրամփը, քանի որ իր եսը առաջ անցավ իր տրամաբանող մտքից, իր եսը ինքը ռալի հրավիրեց, այսինքն ցույց հրավիրեց կոնգրեսի դիմաց։ Այդ ցույցին ինքը գնաց իր տղայի հետ, անչափահաս տղայի հետ։ Եվ այնտեղ արեց մի արտահայտություն, որ հիմա գնում ենք կոնգրես։ Ես գալիս եմ, ուսած մի հատ արտահայտություն արեց, ուշադիր եղեք։ Ես ձեզ հետ գալիս եմ։ Ու ժողովուրդը գնաց կոնգրես, որտեղից ինչ մի հատ անցք գտավ, մտավ ներս, լուսամուտ կլինի, դուռ կլինի եւ այլն։ Վանդալիզմի ենթարկեց ամբողջ պարլամենտը,
Սելֆիներ արեց, ինչպես մենք էդի ծանոթա չեմ ես այդ սիտուացիան։ Մենք էդի տեսանք, չէ՞ ազգային ժողովում պատերազմի հենց հաջորդ օրը այդ հրադադարի զինադադարի դադարեցման հաջորդ օրը։ Նույն բանը կատարվեց նաև Հայաստանում։ Նույն ձև ժողովուրդը ամեն անցքից լծվեց պարլամենտ։ Հələ մենք մի քիչ երկրորդ սերիան էլ տվեցինք, էլի վարչապետի տուն էլ գնացինք, անձնական զուգարան ու սենյակ էլ մտանք։ Ասենք Ամերիկայի ժողովուրդը չֆայմեց այդքան, երկրորդ սերիան բաց թողեց։ Հա, բայց այդ սելֆիները, այդ անհարգանքը պետական կառույցի նկատմամբ մենք հստակ տեսանք նաև Ամերիկայում։ Եվ գիտեք ինչն էր հետաքրքիր, որ Թրամփը ոչ միտեղ չերևաց։ Հայտարարությունը, որ ինքը արեց, որ ես ձեզ հետ գալիս եմ, փաստորեն չկատարեց։ Եվ սա իր ամբողջ աշխատանքը 4 տարվա զրոյացրեց 0 կետի վրա այդ մի արարքով։ Ու ինքը այսօր իր հետևից ժառանգությունա թողելու այս անունը, որ չլսված բան կատարվեց Ամերիկայի քաղաքականության մեջ։ Հիմա խոսանք ինչպիսին պիտի լինի առաջնորդը ցույցերի ժամանակ։ Ինչ որտեղ ես այսքան մի քիչ փորձ ունեմ եւ իմ թիմը մի քիչ փորձ ունենք մենք այդ հարցով, որ կազմակերպեցինք ցույցեր։ Դրա համար ես համեմատությունները կտանեմ անձնական մեր փորձից եւ նրա Թրամփի։ Ու կապ չունի ով այդ ցույցը կազմակերպում։ Սովորական մարդը կարող ավելի լավ առաջնորդ լինի, քան ինչպես տեսնում ենք երկրի պրեզիդենտը, որ չկարողացավ իր մեջ հաղթարի սեփական եսը։ Ամենամեծ պատերազմը, որ մարդը պիտի հաղթի իր մեջ, դա սեփական եսի հանդեպ տարած հաղթանակն է։ Սեփական եսի, որովհետև եսն ա որ կործանում է շատ տեղեր ու շատ մարդկանց ճակատագրեր։ Լիդերը պետք է ամեն ինչում ինքը առաջինը լինի։ Լիդերը չի կարա մի բան ասի ու չանի։ Մենք մեր ցույցերի ժամանակ, երբ որ ասում ենք նստացույց, ես միշտ այդ նստացույցին եղել եմ, ես տուն չեմ գնացել։ Եթե հերթափոխ եղել առաջին ժողովուրդը գնացել է, էլի մարդիկ են միացել փոխարինել են իրար, ես չեմ գնացել։ Ոչ առաջին, ոչ երկրորդ, ոչ երրորդ, ոչ չորրորդ հերթափոխին։ Եվ մեր թիմը, երբ որ գիշերը մեկը պտի մնար, իրար փոխելով էին մնում, գնում էին ավտոյի մեջ, 2 ժամ քնում, հետ են գալի, մյուսն էր գնում 2 ժամ քնում։ Միշտ մեկը արթուն էր, ժողովրդի հետ կանգնած։ Ոչ թե Թրամփի պես ասում էր, ես ձեզ հետ գալիս եմ ու չէր գնում։ Օրինակ տամ ձեզ։ CNN-ի մոտ, երբ որ ոստիկանություն եկավ, ասեց, մենք պետքա ձերբակալություններ անենք, ես այդտեղ ասեցի, ես եմ այստեղ կազմակերպիչը, ինչպես դուք եք ասում, առաջինը ինձ կձերբակալեք, հետո մնացածին, որտեվ եթե ինձ չձերբակալեք, ես ձեզ թույլ չեմ տալու որևէ մեկին ձերբակալեք։ Այդ ժամանակ եկավ մտավ Դանը ու ասեց, չէ, դու պետք է ժողովրդին, որ կազմակերպես, ինձ կտանեք առաջինը։ Ունդը լիդերների մեջ, առաջնորդների կազմակերպիչների մեջ կռիվ էր գնում, թե առաջինը ով պիտի լինի ձերբակալված։ Այն աստիճան, որ պոլիսը ծիծաղել ու ասեց, դուք շատ զվարճալի եք, ասեց, ձեզ հետ ձեզ ձերբակալել չի լինի, ասեց, ու գնաց։ Իսկ Թրամփը ինչ արեց, ժողովրդին ասեց, գնացեք պարլամենտ, եւ ինքը նրանց հետ չգնաց, ինքը իր ժողովրդին մենակ թողեց, այսօր լինում են բազմաթիվ ձերբակալություններ, շատ մարդիկ մի քանի գործերով դատվելու են հաստատ։ Իմիջայլոց խոսկանա է, որ Թրամփը նույնպես կարող է դատվի դրա համար։ Կփորձեն, չգիտեմ, կկարողանան թե չէ, ժամանակը ցույց կտա։ Բայց հաստատ այստեղ կլինեն դատվածներ, ի տարբերություն Հայաստանի։ Սա էլ այդ տարբերությունը։ Իմիջայլոց այս երկրորդ կետը, որ ուզում էի նշեի, թե ինչպիսին պիտի լինի լիդերը ցույցերի ժամանակ, պիտի լինի օրենք հարգող, օրենք ենթարկվող, այո, օգտվի իր սահմանադրական իրավունքից, իր ձայնը բարձրացնելու, իր պահանջը ներկայացնելու եւ իր հաղթանակը նշելու, բայց իրավունք չունի օրենք խախտելու։ Օրենքը պիտի լինի գերակա անձերից, գերակա ամեն ինչից, օրենքը պիտի լինի այն ուժը, որ պիտի շարժի հասարակությանը։ Ինչքան ցույց մենք արեցինք, ոչ մի օրենք
չխախտեցինք։ Մենք միայն օգտվեցինք մեր ազատ խոսքի իրավունքից։ Ալեքսանդրիա քաղաքը բերեմ օրինակ, հենց Վաշինգտոնում, հենց Capitol-ում, սենց ասեմ, հենց Վաշինգտոնում։ Եվ երբ որ ոստիկանությունը մեզ եկավ ասեց, որ դուք չեք կարող փողոցներ փակել, մենք ունենք օրենք կխախտեք, այն էլ federal, այսինքն պետական օրենք, ոչ թե նահանգային, մենք ձեզ պիտի ձերբակալենք, մենք արդեն առաջադրանք ունենք, կարգադրություն ունենք։ Ես կարայի, չասեի, չէ, մենք պիտի փակենք, ժողովրդին առաջնորդեի, մի քանի հոգի ձերբակալվեին եւ այլն, բայց մեր փոքր խորհուրդը մեր անդամներով մենք որոշեցինք, որ մենք այդ ճանապարհը չենք ընտրելու, այլ լինելու է օրենքի շրջանակներում։ Եվ մենք ասեցինք, լավ, մենք քայլելով գնում ենք Wilson Bridge, իրանք ասեցին մայթերով, մենք էլ ասեցինք, օքեյ, բայց կամաց դուրս եկանք փողոցներ եւ նրանք սկսեցին փակել փողոցները մեզ համար։ Եվ օրենքի շրջանակներում մենք արտահայտեցինք մեր ձայնը եւ ոստիկանությունը հասկացավ մենք ինչ ենք անում։ Մոտեցավ ինձ ասեց, շատ ճարպիկ կին ես ասեց, դու հասար քո ուզածին, բայց մեր ձեռքով։ Ես գիտեմ դու ինչ ես անում ասեց։ Ծիծաղելով։ Բայց ինքը ոչ մի տեղ չուներ ինձ ձերբակալելու, որովհետև ես օրենք չէի խախտել, ինչպես նաև իմ հետի մարդիկ, ինչպես նաև իմ հետի կազմակերպիչները։ Ես ասում եմ ես, որովհետև բոլորը ինձ էին տեսնում։ Լայվերով նույնիսկ ոստիկանությունը գիտեր, որ ես եմ բոլորի առաջնորդը։ Բայց իհարկե դուք հասկանում եք, որ այս ամեն ինչի ետևում ես չեմ եղել կանգնած, այլ մի խումբ ժողովուրդ, կամավորներ եւ մտածող, վերլուծող մարդիկ։ Եվ մեր գերակա նպատակը եւ քայլը եղել այս ամեն մեջ ժողովրդի անվտանգությունը։ Ոչ մի ցույցի տեղ պատահական ընտրված չի եղել։ Ոչ մի ցույցի տեղ։ Եթե մենք այդտեղ կապեր չենք ունեցել, լծակներ չենք ունեցել ժողովրդին պաշտպանելու, մենք այդ ցույցը չենք կազմակերպել։ Որովհետև անվտանգությունը եղել է առաջին տեղում։ Նույն այս տեսակ օրենքի շրջանակներում ձայնի, սահմանադրության, ուրեմն սահմանադրությունից օգտվելու առիթ մենք ունեցել ենք Թավշյա հեղափոխության ժամանակ, որին ես աջակցել եմ, որովհետև եղել են ամեն ինչ օրենքի շրջանակներում եւ այո, եղել է սահմանադրական բոլոր, ուրեմն իրավունքների շրջանակում։ Ես չեմ աջակցում հանցագործությունը։ Ես ասում եմ, որ ամենտեղ պիտի լինի օրենք, մեր թիմը, ANA թիմը, հենց դե ուղղությամբ էլ աշխատում, որ օրենքը լինի գերակա ամենտեղ։ Եվ պիտի լինի օրենքը գերակա ամենտեղ, ումակ բացատրեմ թե ինչու։ Եվ ինձ համար շատ ամոթ էր, շատ ամոթ, որ մենք որպես աշխարհին հայտնի այդպիսի վելվետ, այսինքն Թավշյա հեղափոխություն իրականացնող ազգ, հանկարծ մեր պարլամենտում 2 տարի անց լինում է այն, ինչ լինում է։ Եվ առավել ինձ համար ամոթ էր, երբ որ դրա մասին 2 օր առաջ հիշել էր ամբողջ մեդիա դաշտը Ամերիկայում։ Երբ որ ասում էր, մենք սենց բան մեկ է տեսել ենք մի ամիս, 2 ամիս առաջ Երևանում։ Եվ հասկացեք, որ սա չի բխում մեր շահերից։ Որովհետև մենք պես ներկայացնում ենք աշխարհին, որպես օրենք չհարգող, սահմանադրություն չհարգող, ագրեսոր, ինչ որ մեզ երկար ժամանակ ուզում է ներկայացնի, ուրեմն Ադրբեջանը։ Մենք ջուր ենք լսում նրանց քաղաքական ջրաղացին։ Եվ հիմա այսպիսի Թավշյա հեղափոխությունով հայտնի ժողովուրդը հիշվի որպես ամբողջ մեդիա դաշտում Ամերիկայի, ես ուրիշ մեդիան չեմ հետևել, միգուցե նաև աշխարհի, որ հիշեն, որ մենք Երևանում ենք սենց բան տեսել մի 2 ամիս առաջ, ինձ համար համենայն դեպս ամոթ է։ Եվ մենք այսօր պիտի աշխատենք հակառակ իմիջը ստեղծելու համար։ Մենք պիտի մեզ ներկայացնենք որպես սահմանադրական, օրենք հարգող, հավատարիմ, պատրիոտիկ եւ արդար ժողովուրդ։ Ցանկացած հարց դիվանագիտորեն լուծելու համար, որպեսզի մենք չունենանք որևիցե տեսակի կորուստ, մենք պիտի լինենք այս իմիջի շրջանակներում։ Սահմանադրական, օրենք հարգող, խաղաղասեր, հավատարիմ, պատրիոտ եւ արդար։ Հիմա եկեք համատենք ինչ կատարվեց հենց 2 ամիս առաջ եղած պարլամենտի ազգային ժողովի, Հայաստանի ազգային ժողովի
վիճակի եւ 2 օր առաջ Ամերիկայում կատարված վիճակի մեջ։ Եկեք համեմատություններ անցկացնենք, լավ։ Ուրեմն, սկսենք մեդիայից։ Ճիշտ է, այսի պետությունը կապ չունի սրա հետ, բայց Թրամփի Twitter-ի account-ը հավիտյանս հավիտենից փակվեց։ Twitter-ը իր account-ը ջնջեց, Թրամփի փակեց իր ուրեմն Twitter-յան account-ը։ Ինչու՞։ Որովհետև դա բերում էր violence-ի էր բերում։ Ճիշտ է, ինքը հանցագործության կոչեր չի արել, չի ասել մտեք, սպանեք, թալանեք, ջարդեք, բայց մենակ նրա համար, որ ինքը սխալ առաջնորդ է ժողովրդին, իր Twitter-յան account-ը հավիտյանս հավիտենից փակվեց։ Ինչ կատարվեց մեր մեդիա դաշտում, երբ որ եղավ պարլամենտը։ Ոչ մի բան չփակվեց։ Բենզին լցրին կրակի վրա, ինչքան ուզեցին, ոնց ուզեցին, ոչ մեկ պատժի չենթարկվեց։ Եվ այդ տերորը, մեդիա տերորը միջև այսօր շարունակվում է ժողովրդի մեջ։ Ասեմ ավելին, սոցիալական հարթակներում հնչեցին սպանելու, վերացնելու, Չաուշեսկու դարձնելու կոչեր եւ ոչ մեկ պատասխանատվություն չկրեց դրա համար։ Ոչ մեկի պրոֆիլը չփակվեց, ոչ մեկի ոչ մի մեդիա դաշտի լիցենզիա ձեռքներից չվերցվեց։ Ահա տարբերությունը։ Սահմանադրական երկրի եւ սահմանադրական տնած երկրի։ Ինչ եղավ։ Պոլիսը եւ ԱԱՑ-ն, ստեղի այսպես ասած, կարգի հրավիրեց ժողովրդին ու ինչպես արցունքաբեր գազ, ռետինե պատրոններ, նույնիսկ մեկ կին սպանվեց։ Չնայած, որ այդ ոստիկանը ով սպանեց այդ կնոջը, հիմա հետախուզման ամին հարցաքննության տակ է, որոշում են ինքը ճիշտ է սպանել, թե չէ, որտեղ պոլիսը չի կարա գնա ու ուզի սպանի ու պատասխանատվություն չկրի։ Հիմա հետաքննությունը կպարզի, ու եթե պետք է, կդատապարտի այդ ոստիկանին։ Բայց որ շատ արագ այդ հանցագործ վանդալիզմ իրականացնող խումբը կարգի հրավիրվեց ոստիկանության եւ ԱԱՑ-ի կողմից, դա արդեն փաստ է, աքսիոմ է։ Իսկ ինչ արեց մեր ոստիկանությունը, երբ որ ծեծում էին Արարատ Միրզոյանին։ Իրանք նույնիսկ այդտեղ չկային։ Ազգային ժողովի նախագահին ծեծելով սպանում է ամբողը ու ոստիկանությունը այդտեղ չկա։ Ազգային ժողովի падգամավորին մի քանի օր առաջ, շաբաթ առաջ, ծեծում են մի խումբ մարդիկ, ոստիկանը падգամավորին պաշտպանելու փոխարեն բռնում է падգամավորի ձեռները, ոնց որ քուչի բազար է հանգստացնում, էլի ապե, հանգստացեք դուքստե, աղբեր ցրվեք տներով։ Ամերիկայի ոստիկանությունը տենց չէր վարվի։ Ամերիկայի ոստիկանությունը կօգտագործեր արցունքաբեր գազ, էլեկտրական շոկ եւ կպաշտպաներ երկրի պետականությունը ներկայացնող անձին եւ միևնույն ժամանակ կպաշտպաներ ժողովրդին, ովքեր շրջապատում էին այդ հանցագործություն գործող մարդկանց հետ։ Որովհետև այդ մարդիկ կարող զենք ունենան, հանեն կրակեն, պատահական չրանցորդի կպնի։ Ո՞վ է դրա պատասխանատվությունը կրելու, եթե ոչ ոստիկանություն, որ պիտի ապահովի ժողովրդի անվտանգությունը։ Ու նաև պետական ապարատում իրականացնող մարդկանց անվտանգությունը։ Ոչ թե որպես մարդ, այլ որպես պետական ապարատի աշխատող մարդ։ Բայց այսօր մենք հասկանում ենք, որ մեր ոստիկանությունն ու ԱԱՑ կառույցը բացարձակ տեղյակ չի իր պարտականություններից։ Ես դա հստակ տեսնում եմ։ Բացարձակ, ոչ դատական համակարգն է իր տեղում, ոչ դատախազությունն է իր տեղում, ոչ ոստիկանությունը, ոչ էլ ԱԱՑ-ն։ Որովհետև տարիներ շարունակ այս կառույցները օգտագործվել են սեփական շահերի համար ու պաշտպանել են կառավարությանը, եղել են կառավարության թիկնապահ զորքը, ոչ թե ոստիկանություն կամ ԱԱՑ։ Եվ իրանց մոտ այդ արժեքների խուճապ է իրանց մոտ։ Եվ երբ որ փոխվեց ամեն ինչ դեմոկրատականի եւ շատ թավիշ եղավ, իրանք մի տեսակ խեղճացան։ Արդեն չգիտեն իրանք կարան պաշտպանեն ինչ-որ մեկի, թե չէ։ Իրանք ով են, ասենք, հայաթում կռիվ հանդարտեցնող, թե ոստիկանություն կամ ԱԱՑ։ Եվ ես կարծում եմ, որ պետք է իրականացվի շատ մեծ աշխատանք այս կառույցներում,
որպեսզի իրանք հասկանան ոստիկանությունը, ԱԾ-ն, դատական համակարգը, դատախազությունը հասկանա իր իրական գործողությունները եւ իր պատասխանատվությունը ժողովրդի մոտ է, ոչ թե անձերի, այլ որպես պետական ապարատ պիտի ուժեղացվեն այս կառույցները պաշտպանելու համար ժողովրդի շահերը, ոչ թե անձերի։ Հայաստանում սա է սխալ։ Դրա համար երբ որ եղավ Ամերիկայի կոնգրեսի վրա հարձակում, մի քանի ժամում ամեն ինչ հանդարտեցվեց, մաքրվեց, դասավորվեց նորից նույն տեղում, կոնգրեսը հետ եկավ, ոչ մեկ չգնաց, ոչ մեկ չփախավ, ոչ մեկ չգնաց իր առանձնատունը փակվեց, որ իրան չգտնեն, բոլորը միաձայն հետ եկան, մինչև գիշերվա ժամը 4-ը նստեցին ու այդ դոկումենտը հաստատեցին։ Իսկ մեր մոտ լրիվ հակառակ պատկերներ, որովհետև պարլամենտի անդամները շատ լավ գիտեին, որ ոստիկանություն ԱԾ-ն իրաց պաշտպանող չեն, որովհետև չպաշտպանեցին Արադ Միրզոյանին։ Եվ այդտեղից եկավ պարալիզացում ազգային ժողովի, դոմինո էֆեկտով։ Ամերիկայի Միացյալ Նահանգների ժողովուրդը մեծամասնությունը, չհաշված, ասենք մի 10% ծայրահեղականները երկու կողմից, որ տեսնում ենք արդեն 2 տարի, երկու կողմի ծայրահեղականների պայքարը։ Ժողովուրդը մեծամասնությունը հարգում է սահմանադրությունը, հարգում է օրենքը Ամերիկայում։ Ամերիկայում բոլորը ամրագոտի են գցում, օրենքը պահանջում է։ Որտեղ օրենքը այստեղ պարտադրվում է։ Նաև հայերին է պարտադրվում։ Շատ հայեր, որ օրենքը չեն հարգում Հայաստանում, հարգում են ուրիշ երկրներում, որովհետև օրենքը պարտադրվում է։ Ես Հայաստան եմ եկել, լույսը գրած է, որ պիտի, երբ որ թվերը փոխվում են, չես կարա փողոց անցնես։ Ես կանգնում եմ օրենք հարգելով, Հայաստանի օրենք հարգելով, սպասում եմ, որ լույսը փոխի, Հայաստանի քաղաքացիները գալիս են կողքից, իրանք շուստրի են, էլի, ու անցնում են կարմիրի տակով։ Սա ինձ ասում է, որ հասարակությունը ինքը չի հարգում օրենք։ Եթե հասարակությունը, եթե ժողովուրդը ինքը չի հարգում օրենք, ինքը չի կարա պահանջի օրենք իշխանությունից։ Ուստի առաջին քայլը, որ պիտի արվի, դա մենք, որպես հասարակություն, Հայաստանի հասարակություն, փոխվենք ու հարգենք օրենք։ Երբ որ Սերժ Սարգսյանը բերեց պարլամենտական սիստեմը, ողջունվեց այս քայլը, որովհետև սա թույլատնում էր նախագահի մեկ անձնյա իշխանությունը դիկտատորան Հայաստանում եւ բերում էր դեմոկրատիա։ Բայց ինքը բերեց մի սիստեմ, որպեսզի ինքն էլ խախտի այդ օրենքը եւ դառնա վարչապետ։ Այսինքն ինքը մանիպուլյացիա անի այդ սիստեմը, որ ինքը բերում է, որ իբրև թե պիտի բերեր դեմոկրատիա։ Եվ ժողովուրդը դրա համար ըմբոստացավ դրա դեմ եւ սկսեց իր պայքարը, որը նորմալ, առողջ հասարակության նշան էր։ Բայց երբ որ մենք չենք հասկանում, որ մեր սահմանադրական իրավունքները չպիտի խախտեն մյուսի սահմանադրական իրավունքը, եւ մենք կարանք դա հանցագործության, վանդալիզմով եւ այլն խախտենք, դա կբերի ծանր հետևանքների, շատ ծանր հետևանքների։ Ինչպես բերեց Արադ Միրզոյանի պարագայում։ Մարդ ունի ազատ խոսքի իրավունք, բայց չունի հանցագործություն իրականացնելու իրավունք։ Սրանք տարբեր բաներ են։ Եվ ընդդիմությունն էլ, եթե օգտագործում է սահմանադրական իրավունք իր ձայնը բարձրացնելու, ունի լրիվ իրավունքը, բայց չի կարա խախտի օրենք, հանցագործության կոչեր անի բեմերից, ծեծեն մարդկանց, ովքեր իրանց հետ համաձայն չեն, մեդիա տերոր իրականացնեն անձերի շուրջ, որոնք իրանց հետ համաձայն չեն։ Սրանք սահմանադրական իրավունքներ չեն։ Սրանք սահմանադրության պաշտպանության ներքո չեն պաշտպանվում։ Եվ դրա համար պիտի գործի ոստիկանությունը եւ երկրի անվտանգությունը ապահովի նմանատիպ երևույթներից։ Եվ սա չի կոչվում սահմանադրության իրավունքների խախտում, սա կոչվում է հասարակությունը պաշտպանող գործողություններ։ Եվ այ ընդդիմություն ունի իրավունք իրականացնելու, եթե իրականացվում է սահմանադրության շրջանում, սահմանադրական իրավունքների շրջանակում, հանգիստ, խաղաղասեր, նորմալ, իր առաջնորդի հետ միասին։
Ոչ թե առաջնորդը ասի մենք նստացույց ենք անում հրապարակում ու իրանց ոչ մեկ չմնա այդ վրանների տակ։ Էլ ինչ առաջնորդ։ Բա քնեք մի հատ փողոցում ցրտին, տեսեք, այդ ինչպես է զգացվում ասֆալտի վրա քնելը։ Ծանր փորձ է, ես ունեմ սառել գիշերով։ Ուրիշի ծխախոտի պուչոկները հավաքել, որ չասեն կեղտոտել ես տարածքը ու թույլ տան, որ դու նորից իրականացնես քո սահմանադրական իրավունքը։ Առաջնորդը այդպիսին պիտի լինի։ Ինչ պիտի անի մեր հասարակությունը Ամերիկայի դեպքերից եւ Հայաստանում իրականացված դեպքերից դասեր քաղելու համար։ Մենք պիտի վերլուծենք։ Ինչ պիտի մենք այս ամենից հասկանանք։ Պետքա փոխվի մեր հասարակության մտածելակերպը, որը ես շատ երկար ժամանակ անում եմ իմ վիդեոների շրջանակում։ Մենք պիտի հարգենք օրենք, մենք պիտի լինենք օրենք հարգող հասարակություն, կոնստիտուցիա, սահմանադրություն հարգող հասարակություն։ Եվ մենք պիտի համախմբվենք ոչ թե անձերի, այլ սահմանադրական իրավունքների սահմանադրության շուրջ։ Որովհետև անձերը կարող են անընդհատ փոխվել, կառավարությունները փոխվելու են, ոչ մեկ հավերժ չի լինելու։ Սակայն սահմանադրությունը պիտի լինի, անունը տեսեք ի գրեազիս, Բելլա ջան, մենք գիտենք դու ով ես, կրես հանգիստ գրես ու գնաս, ներկայացրու քեզ, ուզում ես մամայիդ ներկայացրու տակը։ Հիմա ինչ պիտի լինի, մենք պիտի փոխվենք որպես հասարակություն։ Այս տեսակ աղբից պիտի մաքրվի հասարակությունը։ Պիտի հասկանանք, որ մարդը ունի ազատ խոսքի իրավունք, բայց չունի հայհոյելու իրավունք, որովհետև էդի իրան ավելի շատ է ներկայացնում իր ով լինելը, իր ներքին վիճակը, քան ասենք դիմացինին։ Եթե ինչ-որ մեկը իմ հետ համաձայն չի, կարա հանգիստ դրա հետ չհամաձայնվի։ Էդի լինում է իրավունքի բանեցում, ոչ թե վիրավորանք։ Ու այնտեղը, երբ որ մեկը իր սահմանադրության իրավունքը առաջ տանելով խախտում է մեկ այլ մարդու սահմանադրական իրավունք, ապրելու, ազատ խոսքի, ազատ ընտրելու իրավունքի, այդտեղ իր սահմանադրական իրավունքները կանգ առնում։ Որտեղ ինքը վերածվում է սովորական իրավունք ունեցող քաղաքացուց հանցագործ։ Ու հանցագործին պիտի պատժել օրենքով։ Մենք պիտի որպես հասարակություն հասկանանք սրա տարբերությունը։ Մենք պիտի ուժեղացնենք մեր ինստիտուցիաները, ոստիկանություն, ԱԱԾ, դատական համակարգ, դատախազություն, արտաքին գործերի նախարարություն, պաշտպանության ինստիտուցիան պիտի ինքը իր տեղում լինի, անկախ թե ով է կառավարությունը։ Ոչ թե, օրինակ մենք Ամերիկայում որ եղավ այս կոնգրեսի պատմությունը, ոչ մեկ չտեսավ, որ եկեղեցիականները վազելով գնան կոնգրես հարցեր լուծելու։ Ինստիտուցիան իր տեղում պիտի մնա։ Ոչ մեկ չտեսավ, որովհետեւ այլ, ասենք արտաքին գործերի նախարարությունը խառնվի այդ իրավիճակին։ Խառնվեց ներքին անվտանգությունը, ոստիկանությունը, հարթվեց ամեն ինչ, վերադարձավ նորմալ կյանքի ժամերի ընթացքում։ Որովհետեւ ամերիկյան հասարակության մեջ ոչ թե անձինք են իշխում, այլ իշխում են ինստիտուցիաները, համակարգերը, ապարատները պետական։ Ու ուժեղ են պետական ապարատները, որ կարողանում են իրավիճակը վերահսկել, որը շատ կարևոր է։ Որովհետև ոչ թե անձերն են պաշտպանում հասարակության ու ժողովրդին, այլ պետական ապարատները։ Ոչ թե այսօր Նիկոլը պիտի պաշտպանի ձեզ, այլ պետական ապարատները։ Ոչ թե Սերժը պիտի պաշտպաներ ձեզ, այլ պետական ապարատները։ Եվ պետական ապարատը պիտի պատժի նրանց, ովքեր դեմ են գնում ժողովրդին, հանձինս Սերժին, հանձինս Քոչարյանին, հանձինս Նիկոլին, եթե իրանք դեմ են գնում ժողովրդին։ Որովհետև ոչ թե անձն է խնդիրը, այլ համակարգը։ Եվ մեր խնդիրների խնդիրը այսօր փլուզված, փխրուն, երերուն, հիմքեր չունեցող պետական ապարատներն են։ Միակ բանը, որ կարծում էինք հաստատ ու շատ ուժեղ է մեր պետական ապարատի մեջ, դա ուրեմն պաշտպանության նախարարությունն է։ Պատերազմի ընթացքում ստացվեց, որ դա էլ այդպես չի։
Բացահայտվեց։ Այսինքն մենք որպես հասարակություն հիմա պիտի համախմբենք կոնստիտուցիայի սահմանադրության շրջանակներում եւ լուծենք այս հարցերը դրա շրջանակներում, ոչ թե անձերի։ Հիմա կա 3 տարբերակ Հայաստանում այս իրավիճակը լուծելու համար սահմանադրական ուրեմն մոտիվներով։ Նիկոլ Փաշինյանը մնում է իր տեղում, առաջի տարբերակ։ Երկրորդ տարբերակ Նիկոլ Փաշինյանը հրաժարական է տալի ազգային ժողովը իր քաղաքական ուժերով ներկայացնում մի ուրիշ վարչապետի տեխնացու, կարա լինի ԿՊ-ից կամ այլ կուսակցությունից, Բարգավաճից կամ Լուսավորից եւ ընտրում է վարչապետ։ Կամ 3 անգամ տապալում է այդ process-ը, ազգային ժողովը լուծարվում է եւ կատարվում է սահմանադրական նորմերով նոր ազգային ժողովի ընտրություններ նոր վարչապետով։ Հիմա փոխանակ հանցագործության կոչեր անելու, փոխանակ անձի դեմ պայքարելու, քաղաքական դիվիդենդներ շահելու, մեր հասարակություն, քաղաքական ապարատը պիտի հավաքվի որոշի, որ տարբերակով է առաջ ընթանում, որովհետև ձգձգվող այս իրավիճակը բերում է պետական հիմքերի ցնցման։ Երբ որ մենք այստեղ լուծում ենք հարցեր, անձնական հարցեր, եսի հարցեր, քաղաքական ուժերի մեջ, Ադրբեջանը արդեն փողոցներ է սարքում այդ տարածքներում, որ 30 տարի մեր ոչ մի կառավարություն չի կառուցել ոչ մի փողոց այդ տարածքներում։ Երբ որ մենք փոխանակ ամբողջ քաղաքական ապարատը հավաքվի իր այդ քննարկի անվտանգության մեթոդները, որտեղ մենք դեռ ունենք պատերազմի սպառնալիք, մենք դա չենք անում, եսի կռիվ է գնում, իսկ Ադրբեջանում ամեն լծակ օգտագործում են որպես հաղթող պետություն, ուզենք թե չուզենք դա փաստ է, մենք պարտվել ենք, խաղի ինչ որ կարա պիտի պոկի։ Այդ հնարավորությունը մենք բաց թողեցինք 96 թվականին, 95-96, երբ որ մենք էինք բանակցում որպես հաղթող երկիր։ Մեր կառավարությունը այն ժամանակ պարտվեց, այսօր էլ է պարտվում։ Որովհետև մենք պիտի մեր մեջ հաղթենք, մեր եսը եւ աշխատենք որպես թիմ, որպես հասարակություն, որպես միասնականություն, որ մեզ մոտ չեն ուզում ու չի ստացվում։ Հասարմանադրությունն է պաշտպանում մեր ժողովրդին եւ լիդերները պիտի մտածեն, ինչ ժառանգություն են իրանք թողնելու իրանց հետևից։ Որովհետև իրանց ամբողջ աշխատանքը կարա մեկ արտահայտությամբ կամ մեկ արարքով գնա ջուրը, ինչ որ եղավ Դոնալդ Թրամփի պարագայում, ուրեմն մեր լիդերները պետք է շատ զգուշ մտածեն, ինչ են այսօր իրանք անում կամ ասում, որպեսզի իրանց աշխատանքները ջուրը չգնա, եթե իրոք աշխատանք ունեն իրանք ներկայացրած։ Թող մնա, ժողովուրդ, թող մնա։ Հասցեն պրոստը իմացեք, կարիքներ ունի։ Հիմա մի բան էլ պիտի ասեմ, որն է Սփյուռքի դերը այս ամբողջ պրոցեսի մեջ։ Ուրեմն, Սփյուռքը ոչ թե Հայաստանի քաղաքականությունը պիտի թելադրի Սփյուռքին, որ Սփյուռքը բաժանվի մասերի եւ պառակտվի, այլ պիտի Սփյուռքը իր օրինակով ցույց տա Հայաստանի քաղաքականությանը, թե ինչպես ինքը պիտի ուրեմն միասնականության օրինակ ծառայի, միասնականություն ցույց տա։ Ժողովուրդ ջան, այդ պրոֆիլի տակ երևի 16 տարեկան ղզղնած մի հատ երեխա է։ Իրա մամայի նկարն էլ դրել է։ Պարզ է ինչի վրա ղզղնել։ Դրա համար մի ուշադրություն դարձրեք։ Նորմալ է, իրանց ընտանիքում իրանք իրար հետ տենց են խոսում ու այդ անում են իրար հետ։ Հիմա մենք պիտի մի բան հասկանանք, մի շատ կարևոր փաստ պիտի հասկանանք։ Առաջինը այն, որ երբ որ դու ուժեղ երկիր ես, դու հարցակվում ես, բայց ողորմածություն ես ցույց տալիս, ասես մի քիչ ջենտլմեն ես լինում։ Ճիշտ է դա։
Եթե ձեր ու նրանց ուժերը իրար հետ համապատասխան են քո ու թշնամու, դու բանակցում ես, ժամանակ ես շահում, առավելություններ ես ձեռք բերում, իրանից ավելի ուժեղանում ես, նոր, ուրեմն, հարձակվում ես։ Իսկ եթե դու ավելի թույլ ես, քան քո թշնամին, դու խաղաղություն ես բանակցում ու սկսում ես հզորանալ, ու երբ որ համոզված ես լինում, որ դու առավել ես, քան նա, նոր հարձակվում ես։ Մեզ համար պարզ է, չէ՞, մեր պոզիցիան այսօր որն է։ Մենք թույլ էինք, բայց այլևս թույլ չենք։ Մենք իրավունք չունենք այլևս թույլ լինելու։ Մենք պիտի հիմա ուժեղանանք ամեն ոլորտում ու ամեն տեղ։ Քաղաքականության մեջ, տնտեսության մեջ, տեխնոլոգիաների մեջ, բանակի հարցում, կրթության հարցում, ամենակարևորը։ Ու այսի հենց այսօր, հենց այս պահին պիտի սկսի, մենք վարքյան չունենք կորցնելու։ Եվ Սփյուռքը այո մեծ դեր ունի այս ամեն ինչի մեջ, որտեվ Սփյուռքը նախ ապրելով, Սփյուռքը շատ բազմաշերտ է ի տարբերություն Հայաստանի հասարակության։ Տարբեր երկրներից գաղթած է, տարբեր ժամանակներում, տարբեր երկրներ, տարբեր սիստեմների հետ մոտիկից ծանոթ է, գիտի ինչպես է սահմանադրական, դեմոկրատական, ուրեմն այդ սիստեմները աշխատում, պետական ապարատները աշխատում, շատերը նրանցից աշխատում են այդ պետական ապարատներում, ներսից գիտեն ինֆորմացիան ինչպես կառավարել այդ ամեն ինչը, ինքը ունի գիտության եւ փորձի բազա։ Եվ Սփյուռքին պիտի ներգրավեն, այո, պետական կառույցները ուժեղացնելու համար պիտի ներգրավեն Սփյուռքի փորձը, թեկուզ խորհրդական ինչ որ ապարատ ստեղծելով, խորհրդի կարգավիճակում, գոնե։ Եվ Սփյուռքը պիտի ինքը միավորվի, դառնա գլոբալ հասարակություն, առանց պառակտվելու։ Եվ ինքը պիտի իր օրինակով ցույց տա Հայաստանի քաղաքականությանը, ես չեմ նշում կուսակցություններ ու անհատներ, որտեղ նրանք գալու գնալու են, բայց քաղաքականությունը, ուրեմն սահմանադրությունը, կնքված օրենքները, կնքված պայմանագրերը մնալու են ժողովրդի հետ։ Ուրեմն պիտի լինեն ճիշտ օրենքներ, ճիշտ սահմանադրություն, ճիշտ մարդիկ այդ սահմանադրությունը, այդ օրենքները եւ այդ պայմանագրերը կնքելու համար։ Դրա համար մենք պիտի մեր օրինակով որպես Սփյուռք ցույց տանք, թե ինչպես անում այդ միասնությունը եւ իրար մասին որպես մտածենք որպես թիմ, ոչ թե անհատ, այլ թիմ։ Օրինակ, երբ որ փոլիսը մեզ եկավ, ասեց մենք ձեզ ձերբակալելու ենք, եթե 101 ֆրիվեն չբացեք մայրուղին հենց հիմա։ Մենք կարիք էլ չունեցանք դրա մասին ասելու։ Ասենք զանգենք, ասենք 101-ի վրա որ խումբն է փակել, կարակ բացեք։ Մենք դա նույնիսկ չարեցինք։ Մինչ մենք բանակցում ենք ոստիկանության հետ, այդ ցույցին եկած ժողովուրդը արդեն զանգեց 7 րոպեում 101 ֆրիվեն բացվեց։ Ինչու՞։ Որովհետև մենք իրար մասին հոգում էինք։ Մենք իրանց անվտանգության մասին էինք հոգում, իրանք էլ մեր։ Կար առաջնորդ եւ հասարակություն կապը։ Եվ չկար այդտեղ ես, կար թիմային աշխատանք, բոլորը միասին։ Երբ որ Լոս Անջելեսի մերը ասեց, որ ես պրես կոնֆերենցիա եմ անում, ինչքան ժամանակում այդ փողոցները 17 փողոց 4 մայրուղի 70,000 հոգի, ինչքան րոպեում այդ ամեն ինչը կգնա նորմալ կյանքի, մենք ասեցինք ընդամենը 20 րոպե, իրանք զարմացան, 20 րոպեից ամեն ինչ տեղում էր, մայրուղիները բացված էր, փողոցները բացված էր, ժողովուրդը տուն էր գնացել, մի հատ է սրբե մաքրել էինք մեր հետևից, որովհետև կար թիմային աշխատանք։ Եթե կարա Սփյուռքը տենց համախմբվի, միասնական ամբողջ Եվրոպան, լավ, Ամերիկան շատ բերեցի մեր վրա օրինակ, որովհետև եթե գիտեմ, դրա համար եմ դա ասում, անես չի որ եսի խնդիր կաստե, բնավ Ինձ սխալ չհասկանաք, պրոստը ես մոտիկից այդ իրավիճակներին եմ ծանոթ, դրա համար իմ օրինակով եմ բերում, բայց բերեմ Եվրոպայի օրինակը, ոնց միամուր մի քանի երկրներով փակեցին ամբողջ միջպետական ճանապարհները, ինչպիսի թիմային աշխատանք գործեց մեր եվրոպացի համայնքների միջև, մեր եվրոպացի հասարակության միջև, ինչպիսի թիմային հզոր աշխատանք կատարվեց, որովհետև մենք կարող ենք, ինչի մենք պիտի միշտ միավորվենք, միշտ, երբ որ ինչ-որ դժբախտություն է լինում։ Չենք կարա միշտ տենց միավորված լինենք, չենք կարա միշտ տենց թիմային աշխատենք։ Իհարկե պիտի կարողանանք։ Սա պիտի լինի մեր գերակա խնդիրը։ Երբ որ մենք սկսեցինք բանակցել դաշնակցական կուսակցության հետ պատերազմի շրջանում,
Մենք հարգալից վերաբերմունք, պատիվ տվեցինք իրանց էլ մեզ։ Իրանք ասացին Քրիստինան թող գա խոսա մեր բեմից, երբ որ Քայլերթը պիտի լիներ, մենք էլ ասացինք անպայման, մենք էլ պիտի խոսանք Վաշինգտոնում այդ բեմից։ Որովհետև կա երկխոսություն, կա թիմային աշխատանք, իսկ թիմային աշխատանքը այլակարծիքությունը հարգելու, լսելու, հիմքերի ինչ-որ միասնական հարթակ գալու, ինչ-որ լուծում, միասնական լուծում գտնելու մեջ է, ձայների մեծամասնությամբ, սենց պիտի լինի մեր հասարակությունը։ Եվ մեր խումբ էլ, ով էլ որ մենք համայնքներ ենք ներառում մեր միջազգային կոմիտեի մեջ, առաջին պայմանը մարդ իր սեփական եսը պիտի դնի մի այլ կողմ, պիտի լինի թիմային աշխատանք։ Սա միակ եւ առաջին պայմանն է մեր խմբին միանալու համար։ Որովհետեւ մենք միայն այդպես կարող ենք միավորվել եւ լուծումներ գտնել տարբեր իրավիճակներում։ Հիմա մենք այդ Global Spurk-ի հարցում ստեղծել ենք արդեն պլատֆորմ, որը այս մի քանի օրը ես արդեն կհանեմ ակտիվ ցույց կտամ ձեզ ինչպես։ Դուք կարող եք միանալ եւ ստեղծել Global Spurk, նոր Spurk, որը իր մեջ կմիավորի ամեն տեսակ կուսակցություն, ամեն տեսակ հասարակական կառույց, ամեն տեսակ ու ամեն համայնքից, ամեն ձևի սփյուռքի ներկայացուցիչներ։ Առանց խտրականության, միայն գաղափարի շուրջ միավորվել օգնել Հայաստան, Արցախ եւ օգնել մեր սեփական համայնքները։ Մենք այսօր չգիտենք այս երկիրը ինչքան կմնա, Եվրոպայում ինչեր կլինի։ Բա մենք իրար համար իրար չօգնենք։ Գերմանիայում, երբ որ գորշ գայլերը ասեցին սպառնալ մեր Գերմանիայի համայնքի ներկայացուցիչներին, բա Սփյուռք գլոբալ ոտի չկանգնի օգնելու այդ համայնքին։ Սիրիայում տեղի ունեցավ պատերազմ, բա գլոբալ համայնքը ոտքի չկանգնի Սիրիայի մեր հայերին օգնելու համար։ Մենք ունենք մուսուլմանական երկրում ապրող հայեր, Թուրքիայում, Իրանում, Իրաքում, տարբեր տեղեր։ Բա այդ մարդկանց անվտանգությունը ինչ որ ձևով գլոբալ Սփյուռքը չկարողանա ապահովի։ Թե քաղաքական դաշտում, թե լոբինգի մեջ, թե ֆինանսական, թե բարեգործական, թե տարբեր այլ հարցերում։ Այո, պիտի լինի այդ համակարգը, եւ մենք ստեղծել ենք այդ համակարգը։ Ես երբ որ դա ակտիվ եղավ, ես կհայտարարեմ, բոլորս կմիանանք այդ համակարգի շրջանակներում, գաղափարի շուրջ, որտեղ բոլորի կարծիքը կհարգվի, բոլորի ծրագիրը կլսվի, բոլորի խոսքը կքննարկվի եւ բոլորս միասին ձայների մեծամասնությամբ կգանք լուծումների տարբեր հարցերի շուրջ, տարբեր ծրագրերի շուրջ։ Եվ մենք ունենք այդ օրինակը, որ մենք դա կարող ենք անել որպես հասարակություն։ Մենք ունենք այդ օրինակը Սփյուռքում ամենայն դեպս շատ հստակ ձևավորված եւ դրսեւորված։ Եվ մենք հենց այդ ուղղությամբ էլ պիտի աշխատենք։ Սա է մեր միակ ճանապարհը, սիրելի հայրենակիցներ։ Ուրեմն ես ձեզ մաղթում եմ, որ բոլորս կենտրոնանանք օրենքի շուրջ, սահմանադրության շուրջ, միասնականության շուրջ, պետական ապարատները ուժեղացնելու շուրջ եւ ընդհանուր մեր երկրի տնտեսությունը, անվտանգությունը բարձրացնելու շուրջ։ Ամեն կորած բան մենք կարող ենք հետ բերել, եթե միասնական լինենք։ Միայն դրանում է մեր ուժը։ Շնորհակալություն, որ լսում եք։ Հաջողություն ձեզ։